Փետրվարի 27-ին Փանիկի Սուրբ Աստվածածին Հայ Կաթողիկե Եկեղեցին տոնեց Բուն Բարեկենտանի տոնը։ Տոնական Սուրբ Եվանմա Պաթարակը մատուցեց Փանիկի ժողովրդապետ, Հայաստանի Հայ Կաթողիկե Եկեղեցու առաջնորդական տեղապա Գերհարգելի Հայր Գառնիկ Ծայրագույն Վարդապետ Հովսեփյանը։ Ամենակարտեր Աստված մեր Կեցո եւ Ողորմյա։ Օրնություն եւ Պարք Հորը Որդվոյ Ոգվոյն Սրբո, Այժմ եւ միշտ եւ ավետիանս Սավդենս Ամեն։ Գերհարգելի Վարդապետ Նիր Քարոզի ընթացքում խոսեց օրվա խորհրդի մասին, աստուցայցելով ողորմածություն եւ լիառաջ շնորներ, որպեսի պահքի եւ ծոմապահության այս շրջանում զորանա մեր կամքը եւ կարողանանք հավատարի մնալ մեծ պահքի Սուրբ խորհրդին։ Բուն Բարեկենտանը, սիրելիներս, առաքինությունների արտահայտության շրջան է եւ տրախտային ցանկի օրինակ։ Բարեկենտան, այսինքն բարի Գենտանություն նշանակում է բարի ցանկ, նշանակում է երջանկություն։ Մեզանից յուրաքանչյուրը այս ցանկում երջանկություն է պնդրում եւ երջանկության իր ընկալում ունի։ Շատ հաճախ մենք այն պնդրում ենք անցողագի բարքի մեջ։ Միշտեր որպես քրիստոնյա պետք է մեր երջանկությունը որոնենք և գտնենք Քրիստոսի անձին մեջ։ Մենք բոլորս պետք է գիտակցենք Աստուծո խոսքով սնվելու կարևորությունը մեր կյանքում։ Կարողանանք հրաժարվել մեր մոլի սովորություններից, սդախոսություններից, շատախոսություններից և ամեն տեսակ մեղքերից, որ հոգու աղտի են համարվում։ Զոմապահությամբ պետք է ծնուցենք մեր հոգին, ուստի թող որ այս շրջանը ուղեկցվի աղոթքով և Սուրբ Գրքի ընթերցումով, քանզի զղջումը, աղոթքը և աբաշխարանքը հիմնական պայմաններն են արժանանալու Աստուծո օրհնության և ողորմածության։ Սուրբ Եվանմա Պատարագից անմիջապես հետո Եկեղեցու բակում բազմաթիվ հյուրերի, առաքինազարդ քույրերի և համայնքի բնակիչների մասնակցությամբ մեկնարկեց Բուն Բարեկենտանի տոնին նվիրված գեղեցիկ արարողությունը։ Միջոցառման սկզբում գյուղի փոքրիկները բեմադրեցին Հովհաննես Թումանյանի Բարեկենտանը հեքիաթը։ Ներկայացմանը հաջորդեցին ազգային պարերը, հրայր ավանդական պարի խմբի և իրական դպրոցի Գյումրու մասնաճյուղի ուսանողների կատարմամբ։ Բուն Բարեկենտանի միջոցառմանը ներկա էր նաև Գյումրու սրբոց նահատակած Հայ Կաթողիկե Աթոռանիստ Եկեղեցու ժողովրդապետ արժանապատիվ Տեր Գրիգոր Ավագ Քահանամկրտչյանը, ով իր խոսքում ներկայացրեց մեծ պահքի խորհուրդն ու կարևորությունը յուրաքանչյուր քրիստոնյայի կյանքում։ Շատ հարցեր են տալիս, թե ինչպես անել, ինչի կարելի անել և ինչ պիտի անել։ Կարծում եմ, թե նաև շատ կարևոր է նաև հեռու վանել մեզից վատ սովորությունները, որտեվ միշտ չուտելով ոչ մի բան չի փոխվի, եթե մենք վատ սովորություններից հեռու չենք անում։ Նամանավանդ հիմա այս 21-րդ տարում, երբ որ սոցիալական ցանցերը, բոլոր տեսակի Facebook-ները կամ կայք էջերը շատ հաճախ մեզի կարասնացնեն մեր հարազատներից, մեր բարեկամներից, և գիտեմ, վստահ եմ, դուք էլ, երբ որ տան մեջ եք, տեսում եք, թե ինչպես ամեն մեկ իր հեռախոս առած առասնացված նստած է։ Եվ իրենք ու պատկերացրեք, որ նույն մարդը, երբ որ ինքը պահեցողություն է անում, ասենք չկերավ մի, չկերավ, չգիտեմ, եւ այլն բաներ, բայց նաև շփում էլ չունեցա, աղոթք էլ չունեցավ, իր համար կյանքի բուն նպատակը եղավ սոցիալական ցանցերից օգտվելը, ոչ մի բան չի բերել։ Բարեկենտանի տոնին նվիրված միջոցառումների ավարտին ամենայն հայոց բանաստեղծ Հովհաննես Թումանյանի ծննդյան և գիրք նվիրելու օրվա առիթներով Փանիկի գրադարանի գրադարանավարուհի Աննա Ստեփանյանը բեմադրության մասնակիցներին նվիրեց Հովհաննես Թումանյանի հեղինակած հեքիաթների գրքեր. Շնորհավոր Բարեկենտան, բարով հասնինք Սուրբ Հարության։